Ոստիկանության նոր Նորքի բաժնի եւ Ավանի բաժանմունքի քրեական հետախույզները տևական օպերատիվ միջոցառումների արդյունքում տվյալներ էին ստացել, որ Երևանի բնակիչ 3 տղամարդ պատրաստվում են Վիլնյուսի փողոցի TV-33 շենքի բնակարաններից մեկի զգողություն կատարել։ Նրանք վերցվեցին ոստիկանների օպերատիվ տեսադաշտ, տվյալները հավաստի էին դեկտեմբերի 25-ին ժամը 15-ի սահմաններում։ Բնակարանային գողությունից րոպեներ անց քրեական հետախույզները 37, 46 եւ 47-ամյա տղամարդկանց բերման ենթարկեցին ոստիկանության նոր Նորքի բաժնի։ Պարզվել է, որ նրանք բնակարանի դուռը բացել են հարմարեցված բանալիով ու գողացել ոսկյա զարդեր եւ փող։ Կատարված անձնական խուզարկություններով ու դեպքի վայրի զննությամբ ոչ միայն գողոնը հայտնաբերվեց, այլև դռներ բացելու համար նախատեսված հարմարեցված գործիքներ, որոնք արգրավվել են հետագա գործողությունների համար։ Բերման ենթարկվածները ձերբակալվել են, հարուցված քրեական գործի նախաքննությունը շարունակվում է։ Ծանուցում. Ենթադրյալ հանցանքի մեջ կասկածվողը կամ մեղադրվողը համարվում է անմեղ, քանի դեռ նրա մեղավորությունն ապացուցված չէ Հայաստանի Հանրապետության քրեական դատավարության օրենսգրքով սահմանված կարգով՝ դատարանի օրինական ուժի մեջ մտած դատավճռով։